Crystalline, Hamov Jur, Patmakanah Puritz. Գրասենյակից կճշտեմ, թե ինչու իմ մոտ ավարտի մասին հայտարարություն չկա։ Ինչի՞ չկա, կճշտեմ, ձեզ կտեղեկացնեմ, բայց դեռ չի ավարտվել։ Իմ մոտ բանով չկա, ամենայն դեպս։ Հերթական ավարտվել է, հիմա արտահերթեմ։ Ինչ որ ավարտվել է, ես օրտներ կչեմ հնչեց, եկեք ստեղ թազա Չեմ հնչեցի, ուրիշ հարցում եք։ Հետական ամենակարևոր հարցը դա է։ Դուք որ լրատվամիջոցներ։ Հասկացա։ Ընկելեք հետևիցս, հասկացա։ Տեղեկացնեմ, որ վաղուց, որևիցե լրատվական իմ մասին, որևիցե նոր բան չի կարող ասել և իմ կյանքում դա որևիցե բան չի փոխելու, այնպես որ էլի բան մանեկեք, կեղտոտ շորի մեջ։ Սիմոնյան, որևէ մեկը ինչ որ օրենքի փահ։ Ես կարող եմ առաջ վերջացրեցինք, դուք ասացիք, ես իմ ասացիս, տեսցում։ Ասեք։ Պարոն Սիմոնյան, ինչ կա գերիններից հայտարարվեց, որ 32 գերի է վերադառնում ու գործընթացը։ Սպասում ենք, կարծում եմ, որ մոտ ժամանակներում տեղեկություն կունենանք։ Ես էլ եմ, մենք էլ ենք լիահույս և սպասում ենք։ Այսինքն պայմանավորությունը, որը ձեռք է բերվել, որովհետև նորություն դրա հետ կապված, փոփոխություն չկա, գործընթացը ընթացքի մեջ է։ Սպասվելի առաջիկա։ Հա, ենթադրում եմ այո, հույս ունեմ, որ այո, ամեն ինչ դե գործընթացը ավարտվի, կարծում եմ։ Բացի քաղաքին կոչ ամ երկայան երկու մարդեն բանակցությունների նշում եմ, սակայն որ դեմ չէ անաչար եւ քեզոք երրորդ կողմի միջնորդությանը, ում է համարում Բաքուն ավելի շատ կողմնակալ, որ այդպեսի հայտարարություն է հայտարարում եւ ում է համարում քեզոք։ Չեմ կարող ասել, հարցի հասցեատերը ես չեմ, ամենայն դեպս մենք որևիցե շփումից չենք խուսափում, բայց թե ում է ինքը համարում, չեմ կարող ասել, որտեղ տարբեր հարթակներից, տարբեր ժամանակներում, տարբեր ձևերով հրաժարվել է եւ իրենց դեպի հաստատած չի հրաժարվում, միգուցե ռուսական։ Չեմ կարող ասել եւ չեմ կարծում, որ Բաքուն կարծում է, որ ռուսական կողմը անաչար է։ Դրա ապացույցներից մեկը ռուսական զորքերի դեռ Ադրբեջանում մնալու փաստն է եւ չեմ կարծում, որ կարելի է Բաքվին վերագրել միտք առ այն, որ ռուսական կողմը դա անաչար